Ամերիկյան կրթությունը հատկապես լրագրողների համար շատ կարևոր է։ Ինքը գլոբալ առումով շատ տարբերվում է նրանից, ինչ մենք սովորում ենք այստեղ, կամ գոնե այն բուհակնծրագրից, որ Հայաստանում են սովորում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում Արտակ Ալեքսանյանի կարծիքով սովորեցնում են ոչ թե դառնալ լրագրող, այլ մտածել որպես լրագրող, ունենալ դրա համար հնարավոր կարողությունները եւ գործիքները։ Այդ առումով ինձ շատ դուր է գալիս այդ կրթական ծրագիրը եւ հատկապես այն, որ դու ինքդ ես պլանավորում, թե դու ինչպիսի կրթություն ես ուզում ստանալ, այսինքն դու ինքդ ես ընտրում այն առարկաները, որ ուզում ես ուսանել։ Մինչեւ Յուտայի համալսարանում առարկաների ընտրությանը հասնելը հեռուստալրագրող Արտակ Ալեքսանյանը պետք է հաղթահարեր ԱՄՆ-ում ուսում ստանալու համար մասկի ծրագրի մրցույթային փուլը։ Դա նրան միայն երրորդ փորձից հետո հաջողվեց։ 10 տարի հեռուստաընկերությունում աշխատող մասնագիտության պատմաբան լրագրողը մեկնեց Միացյալ Նահանգներ հիմնարար գիտելիքներ ստանալու։ Դժբախտաբար Հայաստանի կրթական ցենզը եւ բուհերի մակարդակը թույլ չի տալիս, որպեսզի պատրաստվեն լավ հատկապես հեռուստամենեջերներ եւ հեռուստալրագրողներ։ Այդ պատճառով որոշեցի, որ պետք է գնամ Միացյալ Նահանգներում սովորելու։ Արտակ Ալեքսանյանի կարծիքով մեր երկրում երիտասարդները սեփական կյանքը կազմակերպելու առումով ինքնուրույն չեն։ Դա է պատճառը, որ կարող են բազմաթիվ դժվարությունների հանդիպել արտերկրում։ Այս ամենը նա դիտարկում է նաև սեփական օրինակով։ Ինքս լինելով լրագրող, ինքս արդյոք ճանապարհելով, առաջի անգամ Միացյալ Նահանգներում եմ երկու ճամպրուկներով, ինձ թվացա գումար, որ պետք է գնամ տուն վարձեմ, չգիտեմ, մարդ ճարեմ, գնամ հետո համասարանում հանդիպեմ, դա շոկ է, որովհետև առաջինը ինչ դու անում, ասում ես, լավ, ստեղ ում կա, ումից պետք է հարցնեմ, ու պարզում է, որ բոլորը քեզ անծանոթ են, դու պետք է ստեղծես քո սոցիալական միջավայրը, դու պետք է արագ կողմնորոշվես, դու պետք է որոշումներ կայացնես, քեզ տալիս են կրթաթոշակ, որը դու չես կարող ուղղակի ծախսել մեկ օր, որովհետև հաջորդ օրը ինչ պետք է անես, ոչ ես գնալու հարևանիս պարկով փող ուզես։ Հեռուստալրագրողին առաջին կուրսում տեսական շատ առարկաներ են դասավանդել, ասել դժվար է եղել, նշանակում է ոչինչ չասել։ Այն աստիճանը, որ նույնիսկ ալերգիա մոտը սկսվեց բանից, ստրեսից, ամբողջ մարմինը սուռել էր, որովհետև ես հաստափոր գրքեր էի կարդում անգլերենով, ու եթե մարկերով չնշեի, որևէ ապացույց չունեի, որ այդ գրքերը կարդացել էի։ Յուտայի համալսարանը հեռուստալրագրողին տվեց ցանկալի գիտելիքները, վերադարձից հետո նա նշանակվեց հանրային հեռուստաընկերությունում հայլուր դրատվական ծրագրի գլխավոր պրոդյուսեր, միաժամանակ հիմնեց հեռուստատեսային հաղորդումներ եւ ֆիլմեր արտադրող Բանաձև անկախ ընկերությունը։ Հեռուստալրագրողը լավ է հիշում, երբ ստեղծում էր Բանաձև ինքներ ու իր կնիքը, հիմա ընկերությունը մի քանի տասնյակների հասնող աշխատակիցներ ունի։ Մենք առաջինն ենք, երբ սրանից 5 տարի առաջ սկսեցինք մենք մեր ապրանքը դնել YouTube-ում, մենք սկսեցինք այդ մասին հայտարարել Twitter-ում։ Բանաձևը առաջի ընդհանրապես առաջի, այսպես ասած, մեդիա միավորն էր, որ իր ներկայությունն ուներ Facebook-ում, մենք առանձին էջ ունենք, որտեղ քննարկումներ ենք անում։ Հիմա դա այնպես բոլորի համար սովորական բան է, ծուր առավոտյան սուրճը, բայց 4 տարի առաջ չասեմ հեղափոխություն էր, բայց հանրապես մարդկանց համար անսովոր էր, թե այս տղերքը ինչ գործ ունեն ստեղ։ Հրապարակայնությունն ու պրոֆեսիոնալ աշխատանքը տվեցին սպասելի արդյունքը։ Բանաձևի հատուկ ռեպորտաժը մասնագիտական ճանաչում բերեց իրեն ու թիմին, ապա առաջարկ ստացավ Բանաձևը տեղափոխել Արմնյուս եւ ղեկավարել նաեւ հեռուստաընկերությունը։ Այդ ժամանակ հեռուստաընկերության վարկանիշը վերջինից երկրորդն էր։ Ամենադժվար մարտահրավերը դա զրոյից սկսելն էր։ Առաջին հայացքից դժվար էր պատկերացնել, ինչպես կառավարել 24 ժամյա լրատվական հեռուստալիքը, որն չդառնար ամերիկյան կամ ռուսական որևէ հեռուստալիքի կրկնօրինակը։ Հիմա ուրախությամբ նշում է, Արմնյուս ինքնուրույն դիմագիծ ունի։ Դժվար է ասել, որ օրինակ, ասենք, երկրորդ կուրսում կարդացած երրորդ գիրքը ինձ հատկապես օգտակար եղավ Արմնյուսի 26-րդ օրը օրվա խնդրը լուծելիս։ Այդպես բան չկա։ Բայց ընդհանուր առմամբ շատ կարևոր էր, որպեսզի աշխատանքի կազմակերպման եւ հեռուստաընկերության կառավարման մոդելը շատ ավելի նման լինի նրան, ինչ ես տեսել եւ սովորել եմ Միացյալ Նահանգներում։ Աշխատանքով հնարավոր է հասնել ամեն ինչի, միայն թե պետք է ազնիվ աշխատել ու շատ։ Արտակ Ալեքսանյանը կար ժամանակամիջոցում կարողացավ հեռուստաընկերության վարկանիշը բարձրացնել 4 հորիզոնականով։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես մեր երկրի հիմնական խնդիրներից մեկը կառավարումն է։ Եթե կառավարումը շատ ավելի արդյունավետ լինի, արդյունքները շատ ավելի մեծ կլինեն։ Ես կարծում եմ, որ դա է այն բանալին, որ ես սովորեցի Միացյալ Նահանգներում, ու այն, ինչ որ ես կիրառում եմ ստեղ։